Or mu boxer mu megabar box kene kidek boxer mu şamark sen gazem hayran ol. İnç var e ringin match mı dazer yev gıgır ver tış ir hagar agortinet. Yev şat keşker bov gıbardı ver ays boxer'ı. Harvats harvats yedeven ir hagar agorta iren gudar. Yev kita arunadzer açgeri uradzeyin. Yev şat met savi meçer. Yev ays baksırın marziçe vor gporcer kaçalere ays baksırın vor şarnage gırvil yev çi vas çansni gırvele. Ammen mek tatarin vor gansner ays marziçe gıser kides gıser şat lav gines gör. Ku hagaragortı taziv gırnagor kezi tıpnal. Şarnage ինչպես որ գգրվիս եւ այս բաքսերը դառնա իր մարզիչին գսե եթե իմ հագարագորտը սկսե հազիվ ինձի գտպնա չեմ գիտեր ով է գսե ինձի սպանելու վրա է եթե ռեֆերին է գսե աչքդ վրա բայ որտեվ շատ չի մնաց պիտի մեռնիմ եթե քիչ մնալ շարնագեմ մենք շատ անգամ գրնանք քաչալերել հանգստացուցի չխոսկեր խոսիլ իրարու, որբեսի չտունա չտանին, այդ իրագան մգա, որ այո ասոք է պանագան գերբով կաչալերանքները թերևս գնան մեզի կաչալերել, կիչ մնա ավելի դանիլ, բայց նույնա դեն, ինչպես այս բաքսերը վերքերը մեր ստակ գնեն, որ իրագան գրիվի մեջ ենք և վիրավորված ենք և գծավինք, վիրավորված գծավինք մենք. Հոգևորապես սիրելիներ, մենք գրիվի մեջ ենք ամենադեն։ Եվ իրական հագարագորդ ունենք, որ երբեք չթաթրիր գրվել է։ Այս աշխարհը մեզի գծուցն է, թե ինչպես հավատացյալներ արյունալից վիճակի մեջ են շատ անգամներ և վերքերով լեցուն են։ Եվ բոլոր աշխարհը այսօր մեզի գծուցն է, թե ամբողջ աշխարհը այս պայքարի մեջ կպաշին ունի, պատերազմներ կան երկիրներու միջև, փշրված կյանքեր, գոդրված դուներ, անձնասպանություններ, բռնապարություններ, անբարոյականություն ամեն տեսակ, ամենտեղ։ Եվ շատ հստակ կլա, որ ես և դու այսօր մեծ պատերազմի մեջ են գանցնինք։ Եվ այս պատերազմը երկու արդյունքներ կգրնա ունենալ մեր վրա։ Առաջին արդյունքը կգրնա լալ, որ մենք վերջավորության և պատերազմեն գանցնին մեծ ուրախության մեջ գտնվին Քրիստոսով, կամ թե Քրիստոսը չունենալով, Քրիստոսի օգնությունը չունենալով այս պատերազմի մեջ, միշտ ցավերու մեջ գտնվին և ճնշված հոգնած վերջավորության տգարանալով անհետանալ։ Այս պատերազմը անշուշտ շատ հստակ է, մենք շատ լավ գիտենք, որ հոգևոր պատերազմը կա։ Եվ ամենքս, որ Քրիստոս ընդունեցինք մեր դեր և փրկիչը, այն օրեն սկսյալ մենք այս պատերազմի մեջ մտանք։ Եվ այս պատերազմը գաստե մեր կյանքին ամեն տարածության մեջ։ Չգա ցեմը, որ խուսափինք այս պատերազմին, չգա բահվդելիք դեմը, ուր գրնակ բահվդիլ և գսենք, երբ որ պատերազմը վերջանա, մենք դուրս կգնանք ինչպես, երբ որ լիբանանի մեջ էինք, ամենը ունեին բեսմենտներ, և կբահվդեին ոն մինչև ռմբակոծումը գնա, և հետո դուրս կգնային։ Այս պատերազմը բեսմենտ չի գիտեր, կհասնի ամեն տեղ, և պաշտպանվելու դեղը չգա աստծությունը, անոր մեզի գհասնի, որովհետև այս պատերազմը աստուծո և սատանային ուժերու միջև է, և անոնց աստեցությունը, այդ ուժերուն գրիվին աստեցությունը անպայման ամենուս վրա գաստե։ Եվ քրիստոնյաներս, որ աստուծո պահպանությունը ունինք, մենք ալ շատ անգամ, երբ որ գմորնանք այդ բանը, և գրվինք մենք մեզի մեր ուժերովը, մենք մեզի գտնվենք
պատերազմի մեջ վիրավորված եւ արյուն լվա։ Գտնանք զոհերը այս հոգեվոր պատերազմի հետևանքներուն եւ գհուսադինք, գնջվինք եւ պարտված կսկանք։ Գրիվի բերքերը դեսանելի են այսօր շատ մը հավատացյալներու ցանկերեն ներս, որովհետեւ այս պատերազմը իրական է։ Եվ քանի որ մենք պատերազմի մեջ ենք, շատ փանգա վնասելիք այս աշխարհի մեջ եւ հավդանականության մեջ, եթե պայքարը չշահինք։ Եվ պետք է այսօր այս նյութին վրա գետրոնանք, որովհետեւ շատեր այս նյութը չհասկանալով միշտ գնան նույն զուգակներու մեջ եւ դժվարություններու կհանդիպին, որովհետեւ այս նույթին իսկությունը չեն հասկացած եւ չեն գիտեր ինչպես գաստե ասիգա իրենց վրա, եւ երբեք արմադին չեն երտար, որպեսի գարնան արմադը գտնելով ադոր լուծումը նալ գտնել։ Եվ այս իսկությունը, այս պատերազմին իսկությունը հոգեգան է, հոգևոր է սիրելներ։ Եվ այս հոգևոր պատերազմը անդեսանելի ռեշտագային ուժերու միջև է։ Եվ այս անդեսանելի ուժերուն գրիվը ամենուսալ վրա գաստ է։ Եվ շատ անգամ մենք չենք գիտեր պատճառը եւ չենք տեսներ ինչու համար այս բաները մեզի կպատահին, ինչու մենք պատերազմի մեջ գինանք, որովհետեւ անդեսանելի է այս պատերազմի աշխարը, բայց անոր աստեցությունները շատ հստակ են մեր վրա այն դժվարություններն, որ մեր ցանկերում մեջ հարած կան, ինչպես որ քիչ առաջ շիշեցի Միքայելը։ Դեսանելի թշնամին թեմ գրվիլը արդեն ինքնին դժվար է։ Եվ հոստեղը խոսինք անդեսանելի թշնամի մասին, որուն թեմ պետք է պատերազմինք, որուն չեք տեսներ։ Ինչպես կարդացի Եփեսացիս 6:12, գսե, որովհետև մեր կոդլերդամինի վարյունի հետ հավաբեդություններու իշխանություններու այս խավար աշխարհին իշխանություններուն հետ, երկնավոր վայրերու մեջ եղող չար ոգիներուն հետ։ Ոստեղը շատ հստակ գնե, թե ով է մեր թշնամին, գսես սադանան եւ անոր թևերը, անոնց իշխանություններն են, որուն թե մենք կպատրազմին։ Ոստեղը մեկ կետ կուզեմ հստակ գնել, որ մենք շատ անգամ, քանի որ կմորնակ մեր պատրազմը, որուն է դե, մարդոց թշնամի կտեսնենք, մարդոց թեմ կգրբինք, բայց իրական ճշմարիտ պայքարը մարդոց մեջ չէ, անդեսանելի մեջ է։ Սատանան եւ իր թևերն են, որ գմղեն այս պատերազմը, եւ մարդիկ կկործածեն իրենց կործերը կատարելու։ Այո, մարդիկ կնան քեշը լալ, գասկած չգա դոր մասին, բայց որքանալ որ քեշ են այս մարդիկը, քեշություն կնեն, իրենք միան խողովակներն են ավելի մեծ պատերազմին, որ քոյություն ունի անդեսանելի աշխարհի մեջը։ Եվ սատանան հաջողած է թարերուն ցածքին մարդիկ իրարու լարել իր պատերազմով, իր դարած պատերազմով անդեսանելի աշխարհի մեջը, եւ մարդոց իրարու ինացնելով մարդոց կփնացնչե, եւ ճշպախտապար փոխանակ մենք գրվելու անդեսանելի աշխարհին հետ կգրվինք մարդոց հետ եւ իրարու վնաս կարծնենք։ Վստահեմ, որ ամենքը դնեցած եք հագարագործմը, անցմը, որուն ուզած եք փոխել, եւ ուզած եք, որ այդ անցը շիրակփան անե։ Մեկ բան պետք է հասկանանք, որ սիրերներ, որ ինչ որ գբադահի մարդոց միջոցով անոր արմադը վերջավորության գրնանք գտնել հոգևոր աշխարհի այս անդեսանելի պատերազմի մեջը։ Այո, այս մարդիկը պատասխանատու են իրենց արարքներուն, բայց ավելի մեծ պատերազմը
aveli խորունգ յետերտանք արմադը հոգեգան աշխարի բادرազնե որուն մեջ պետք է բادرազնին որուն համար Պողոս Արաքյալը մեզի գրե եպեսացի 6-ին մեջը ուրեմն Գարիբորը հասկանան թե մարտիկ ինչպես գնային եւ որովհետեւ մենք ալ մեր շուրջիներն գաստվինք եւ մեր դեսանգույները շատ անգամ գլան ինչպես մեր շուրջիները գտեսնեն հարցեր եւ Գարիբորը հասկանալ թե մարտ արարած ինչպես գնայի աս հարցին այս հոգեվոր աշխարի բادرազմին ինչ անգույներ գտիդե առաջին մեկ դեսանգույն գա որ ամեն բան գսեն ֆիզիկական է մենք ամեն ինչ որ գտեսնենք դեսանելին ֆիզիկական աշխարհի մեջ է որ գբադահի եւ մեր դեսածով գդարնենք բայց ամեն բան բաճար ունի եւ կամ աստված է եւ կամ թրթված է փանեմը որ գկադարվի հոգեբոր աշխարհին մեջ անդեսանելի աշխարհին մեջ եւ առաջին խումբը դեսանգույնը որ գնայի հարցեր լուծելու համար այնոնք բնական նյութաբաշտ անցիկն են նյութաբաշտ անցիկը այդ դեսողությունը ունին եւ այս մարտոց մենք այսօր գոչենք Քիդագան դեսանգույնեն նայող անցիկ։ Եվ ամեն բան գսեն մենք կգնանք լուծել մեր թադողությունով, կգնանք հասկանալ հարցերը եւ անոնց լուծումը գտնել։ Եվ այս անցիկը ընդհանրապես անոնք են որ գսեն փամը գնաց տեստուի մեջ դնել մայկրոսկոպով նայել եւ պատճառները գտնել անոր մեջը եւ այս քնության ընթացներեն հասկանալ թե ինչպես բաներ գբադահին եւ վերջավորության անոնց լուծումները գտնել բայց այս փնաբաշխության դեսանգույնը բավարար չէ որովհետեւ այս դեսանգույնը միան գնայի ֆիզիկական աշխարհին եւ գտնե ֆիզիկական լուծումներ բայց կարեւոր հարցեր կան որ այս կարեւոր հարցեր կան որ Այս դեսանգույնը չի գրնար լուծել օրնակի համար ով եմ ես որտեղ եմ գուկամ ինչու այս աշխարհի վրա եմ այս հարցերը ֆիզիկական գոմեն դեսնված կամ լուծումներ փնտրելու միջոցներով անկարելի է որ գտնեմ այս փնության դեսանգույնը նայողներուն դժվար է պատասխաններ գտնել թե ինչու մարդիկ իրար գսպանեն ինչու աման բարեկան արժեքները մարդկության օրեոր ավելի գայքայվին եւ այս նյութական դեսանգույնը բնական նյութական դեսանգույնը թեք չնասկալ ինքի եւ հոգիի հետ կապ ունեցող հարցերուն հետ Անոր համար երկրորդ տեսանգույնն ալ գա, որ շատ մարդիկ այդ տեսանգույնեն գտիդեն եւ գործեն իրենց հարցերը լուծել, անոնք ալ հոգեգան աշխարհի տեսանգույնեն նայող անցիկ են։ Եվ ասոնք քիչ ավելի մոդ են ճշմարտության, որ գտնեն ճշմարտությունը, հարցերը լուծումները գտնելու, բայց դժբախտաբար իրենց հոգեգան տեսանգույնը հաստատված չէ աստվածաշնչին վրա հիմքերը սխալ բաներու վրա են եւ մարտագետրոն գրոնքներ կամ հոգեգան վիճակներ են որոնց վրա գետրոնանան որ իրենք իրենց հարցերը կարենան լուծել եւ գահավադամ որ հոգեոր մաս մգա որ կարեւոր է որպեսզի իրենց հարցերը լուծեն բայց իրենց այս հոգեոր մասերը գետրոնանա աստղ քուշագության վրա հորոսկոպներու ցեր կարդալու վրա եւ կամ այս վերջին օրերս շատ ընդհանրացած new age
movementi usutsunnerun. Ըստագորեն, as polor paner vor ishetsi, yepek gapchunin astudzo khoskin het. Kareli e vor hokevor desangyun unenas, bayts gabats las sxal hokineru. Եվ այսօր այս աշխարը, որ գուգարձե, որ հոգեգան լուծում մգա, թշպախտապար գաված է սխալ հոգիներու և գերտա սխալ հոգիներու դեվ է, և անոր համար սադանան իրենց գործանման ճամպան պրնաց գդանի։ Եվ որ մեկ դեսանգույնը, որ կեզի թուն գուգարձես, որ շիդագ է, եթե Սուրբ Քրային հիմքեր չունենա, քեզի պիտի դանի այնտեղ, ուր պիտի փորձես քու դեսանգույնովդ լուծել հոգևոր աշխարհի այս հարցերը, որ Աստուծո խոսքը մեզ գսե հոգևոր պատերազմներ են, և ինչպես որ թուն կդեսնես աշխարհը, աշխարհի հարցերուն լուծումները, անոնք են որ քեզի այս նյութական աշխարհի մեջ պիտի առաջնորդեն հարցերդ լուծելու, Եվ քու հաջողությունդ կամ ցախողությունդ գաղյալ պիտի լա քու դեսանգույնը։ Լավ հասկանալու համար հոգևոր աշխարհը պետք է մենք նայինք այս հարցին հոգեգան ակնոցներով, և ամենալավ ակնոցը, որ մենք կգնանք կործածել, Սուրբ Հոգին է, որը միջոցով կգնանք տեսնել այս ճշմարտություններուն իրականությունը և փուն հարցը։ Այո, հոգևոր պատերազմի մասին է, որ կխոսենք, բայց այս հոգևոր պատերազմին ետևը դեսանելի ֆիզիկական աշխարհի մեջ նշաններ կան, որ մեզ գցուցնեն, թե այս պատերազմը իրական է և մենք ընելիք բաներ ունենք։ Մենք եթե իրական պատերազմի մեջ լինենք, միմյանք ձևը, որ պիտի գտնենք, որ պատերազմի մեջ ենք, երբ որ պամպուշներ գուկան, գվիրավորվինք և արյուն գտապենք։ Նույնպես էլ հոգևոր կյանքի մեջ մենք այսօր կտեսնենք ինչպես թշնամին մեր վրա կգրագե, և շատ անգամ մենք ալ գարյունինք, և գիտենք, որ այս պատերազմը իրական է։ Եվ այս պատերազմը գաստե մեր կյանքին ինչպես ասի շատ մը դարածներ են ներս, առաջին մեր անձնական կյանքերուն գաստե։ Այսօր շատ մը հավատացյալներ իրենց անձնական կյանքերու մեջ վիրավորված են շատ մը բաներով։ Ասել չէ, թե աս անձիկը քեշ պամ մը գնեն իրենք կամ իրենք սխալի մեջ են, որովհետև շատ անգամ թուն պայման չէ, որ քեշ պամնես, սադանան, քանի որ թուն աստուծո զավագես, քու վրա պիտի հարցագի և քեզի պիտի փորձե վիրավորել։ Շատ անգամ հարցեր կան, որ մեր բնության մեջ եղած հարցեր են, որ սադանան կգործածի մեր անձնական կյանքերուն վնաս հասցնել, օրինակի համար փարգությունը, փարգությունը, որ չի կառավարվիր, կոնտրոլ չի գա անոր վրա, մեր սկացումները, սիրերներ, շատ թույլտյամբ կնան դեղի դալ սադանային, որ մեր կյանքերեն ներս մտնե և մեր կյանքերը իրար անցնե։ Շատ հստակ պետք է լա մեզի, որ հարաբերություն մգա մեր սկացումներուն և հոգևոր պատերազմին հետ։ Նայեցեք ինչ կսե, Եփեսացիս 4:25-27-ը, ուստի թոթափելով սդելը, ճշմարտությունը խոսեցեք իրարու հետ, որովհետև մենք իրարու անդամներ ենք, փարգացեք, բայց մի մեղանչեք, արևը թող մայր չմտնե ձեր փարգացած վիճակին վրա, ու դեղ մի դակ չարախոսին։ Խոսքը խոսի փարգության մասին, և գսե փարգությունը ամենքս էլ գունենան ժամանակներ, որ չենք կնար զսպել, բայց սկսե դեղի մի դակ, որ այդ փարգությունը ձեր մեջ մնա, ամիջապես այդ փարգությունը վեր լուծեցեք այն անձին հետ, որ այդ դժվարությունը կունենաք,
որ արևը չանցնի անոր վրային, որ մեղքի մեջ չմտնենք, որովհետև երբ որ այդ փարգությունը ցկենք մեր մեջ, որ մնա, կարմադանա, թարնություն հարաջ կբերե, եւ անպայման մենք մեղքի մեջ գինանք։ Շատ մը քրիստոնյաներ այսօր մեծ դժվարություններու մեջ կգտնվին, վիրավորված են, գցավին, դխուր են, բարդության բարդված մեջ բարդված կսկան, որովհետև իրենց մեջ կա փարգությունը, որ երեք պետք է վերցուցած լային, լուծած լային։ Եվ այսօր մեզ շատ ուրիշ սկացումներ կա, որ սատանան գրնա ցեր կարնել, եթե դեղի դանք, ասոնց մեկը մենք մեզի համար մեղ գնալը, երբ որ դժվարության մեջ ենք անցնի, եւ մենք մեր վրա լալը, սատանան գարնե եւ ադիգա մեզի գդանի ընջվածության եւ հուսահատության։ Եվ այս ձևով գնա մեր ջանքերը գործանել, եթե իրեն դեղի դանք եւ անոցմե դուրս չկան։ Երկրորդ, այս հոգեոր պատերազմը գաստե մեր ընդանեկան ջանքերում։ Շատ մավադացներ այսօր, հավատացյալներ այսօր, այս հոգևոր պատերազմին մեջ կսկան այս վերքերը իրենց ընտանիքներեն ներս։ Սատանան փորձեց առաջին ընտանիքը գործանել, Աթամ եւ Եվան, եթե մի բարդեզի մեջ, եւ երբեք պիտի չգասկածին, որ նույն գործը չշարնագե, եւ մեր ընտանիքներն ալ այսօր փորձե գործանել։ Եվ այսօր օրինակը գրնանք առնել այր եւ գնգան միջև եղած հարաբերության մեջ, ուր հոգևոր պատերազմը գրնա իրենց վրանալ աստեցություն ունենալ։ Առաջին Կորինթացի 7:5 կսե. «Մի զրգեք զիրար, բայց միայն համաձայնությամբ ադենի համար, որդուք ձեզ աղոտկի հատկացնեք ու թարցյալ քակ իրարուքով, որպեսզի սատանան չփորձե ձեզ ձեր անժուժգալության համար»։ Ոս Պողոս Արաքյալ սեր գուզե թե այր եւ գին իրարու պետք ունին եւ իրարու ժամանակ պետք է դան, իրարու քոհացնեն, եւ եթե իրարու չեն քոհացներ, թուրը կփանան, արի ցուգդան, որ փարոյական գործանումը մտնե այս ընտանիքներին ներս։ Եվ այսօր նման թրամը կգործածե, կամ թե նպատակագետներ, անձնական նպատակագետներ, որ կկողնան մեզ մեր ընտանեկան ժամերը, որ պետք է ընտանիքի հետ անցնենք, եւ այս ձևով, երբ որ ընտանիքը իրարու հետ չէ, ընտանիքը իրարու չկաչալեր, իրարու չոքներ, ամեն մեկը մեկ աշխարհ է, այս ընտանիքը անպայման ժամանակի ընթացքին կքայվի։ Եվ կտեսնենք ինչպես հոգևոր պատերազմը այս բզդիկ բաներու մեջ ալ գմտնե եւ գրնա մեծ աստեցություն ունենալ մեր ընտանիքներեն ներս։ Հոգևոր պատերազմը նաեւ գաստե մեր եկեղեցիներուն։ Ինչպես Պողոս Արաքյալը Դիմեթիոսի գսե. «Զգուշ եղիր թևերու վարդապետություններեն, որ պիտի մտնեն կամ գմտնեն եկեղեցիներեն ներս»։ Այսօր եկեղեցին ամեն տեսակ թիվային վարդապետություններով դարված հովեն գդարվի այս կողմ եւ այն կողմ։ Ամեն տեսակ ուսուցիչներ կան, Սուրբ Գիրքին անունին տակ դարօրինակ դարբեր վարդապետություններ կսորվեցնեն, վարդապետություններ, որոնք դժողկեն են։ Ոե մեկը գրնա Սուրբ Գիրքեն համարներ բերել եւ գրնա ասել, որ ասիգա դժմարդությունն է, բայց մենք սիրելներ Փերիացիներուն պես, ինչպես գգարտան գործկարակելոցի մեջը, երբ որ Պողոս եւ Շիղան եկան իրենց քարոզելու, իրենք ամիջապես կացին Աստուծո խոսքին տեսնելու, թե ինչ որ գքարոզվեր իրենց, արդյոք Աստուծո խոսքին հետ գաբուներ։ Եվ վերջին մեր այս հոգևոր պատերազմը գաստե նաև մեր քաղույտին վրա։ Այսօր երկիրներ իրարու թեմ լարված են,
Yergirner irents meç irarutem larvazen. Amen devnetsek aşkari bıra. Amen yergir ges gese. Yer taneli 40'in daser kılkı meç. Gise asker ays hokevor baderazmen astıvats. Oti işhanutyan işhanı bor sadanan inkne. Gaste yev iraste tutunu gıtne askeru vıra. Որ մեր շրջանակները, մեր քաղուտները գործանեն։ Դեմը չգա սրեներ, որ գնանք փախչիլ այս հոգևոր պատերազմին, պատերազմեն հերապար։ Ուրեմն, պետք է գարնանք սորվիլ, ինչպես պատերազմին։ Մեր կարողությունը, թե ինչպես կվարվին հոգևոր պատերազմին հետ, պիտի որոշե, թե մենք պիտի հաղթենք եւ թե բարձրվենք ֆիզիկական աշխարհի մեջ։ Մենք ֆիզիկականը կտեսնենք, բայց հոգեորն է, որ մեր ֆիզիկականը գարաբարե եւ մեր ֆիզիկականին գաստե եւ ֆիզիկականը գուղե։ Սադանային կորձն է, որ մեզի արհամարհել դա այս ճշմարտությունը, որ ամեն բան հոգեոր աշխարհի մեջ կսկսի։ Արժեք չդալ, ական չգախել հոգևոր աշխարհին, չմտածել անոր մասին։ Շատ էր այսօր դագամ լուրալ չունին, որ հոգևոր աշխարհ մգա, որ մեջ պատերազմ գա։ Եվ այս անդարբերությունը, եւ կամ ասեմ դքիդությունը, մեզի գնա մեծ վնասներու առջև դնել ֆիզիկական աշխարհի մեջ։ Ուր գբադայի արդյոք այս պատերազմը, Պողոս Արաքյալ Եփեսացի միջքսե երկնավոր վայրերու մեջ, որ հոգևոր աշխարհն է։ Սուպիրկի մեջը երեք երկինքներ մեզի գբացադրվի, որ կա։ Առաջին երկինքը այս մեր դեսաց երկինքն է, որ մեր աշխարհի մթնոլորտն է, եւ մեր աչքերով դեսաց երկինքն է։ Երկրորդ երկինքը այն դերն է, որ մոլորակները եւ աստերը կան։ Եվ հոն է, որ կգադարմին այս հրեշտագային գրիվները, այս հոգևոր պատերազմները, որովհետեւ հոպի մեջ այս հրեշտակներուն, որ գրիվի մեջ են, աստղեր կգոչե։ Եվ երրորդ երկիրը երկինքը աստուծո քահն է, որ աստված կփնագի։ Եվ մենք երբ որ երկինք կսենք, շատ անգամ մեր միտքը այս երկինքի մասին գերտա, եւ Եփեսացիս 1:3-ի մեջ գսե, աստված այս երկնավոր վայրերու մեջ կփնագի։ Ասիկա կարևոր է հասկանալ, որովհետեւ մենք պետք ունենք գիտնալ, թե ուրդեղ են պիտի կա մեր օգնությունը այս հոգևոր պատերազմի մեջ։ Եթե պիտի հաղթենք այս պատերազմի մեջ, հաղթական պիտի լինենք, պետք է գիտնանք ուր պետք է երթանք, որպեսզի գարնանք հաղթենք, հաղթել այս հոգևոր պատերազմին։ Բայց եթե չենք գիտեր, վնասը արդեն մեր թուրը մեզի կսպասե։ Ով է մեր թշնամին, Հայտնություն 12, պատերազմը որուն միջև գլա, շատ հստակ երբով կբացատրե։ Հայտնություն 12, 7-9 գսեր, ապա պատերազմ եղավ երկինքի մեջ, Միքայել եւ իր հրեշտակները պատերազմեցան վիշապին հետ, վիշապն ալ պատերազմեցավ իր հրեշտակներով, բայց չգրցավ հաղթել, եւ երկինքի մեջ ալ դեղ չգտնվեցավ անոնց, ուստի վտարվեցավ մեծ վիշապը, այն նախկին օծը չարախոս ու սադանա գոչված, որ մորեցուց ամբողջ երկրակունտը, վտարվեցավ թեպի երկիր, եւ իր հրեշտակները վտարվեցան իրեն հետ։ Հոս գտեսնենք, որ այս երկնային հոգևոր պատերազմը, որ ասենք երկրորդ երկինքի մեջ կգադարվի, Հայտնություն օբանույն մեջ դեսանելի պիտի դառնա, երբ որ սադանան իր հրեշտակներով եւ կգրվի Միքայել հրեշտակապետին հետ, պիտի ծկվի, բաշտե այդ թիվը դվողին, որ
սադանան ինքն է անտիքրիստոսը։ Ուրեմն այսօր որ այս վակցինները կան, հակառակ որ վակցիններում էլ հարցեր ունենք, վակցինները որ գդրվին այսօր 666-ը չեն, որովհետև երբ որ մեկը 666-ը առնե, ինքը հստակ պիտի ընդունի սադանան իր առօր։ Ուրեմն այս պատերազմը որ գլա սադանային եւ աստուծո միջև, այս է որ սադանան գսե աստուծո, միան թուն պարկը չես գնար ունենալ այս ստեղծագործության։ Ես ալ գուզեմ այս պարկեն մասմը։ Եվ աստուծո պատասխան իրեն գլա, ինչպես Եսայի 48:11-ի մեջ գսե, իմ պարկս ես մեգումը չեմ դար։ Եվ սադանան անշուշտ չընդունի ադիգա եւ գսե, եթե ինձի չես դար, ուրեմն պատերազմ ունենք, պիտի պատերազմիմ ես քեզի թե։ Եվ այս պատերազմը փարքի համար է։ Պաշտամունք փարը, որ կործածեցի անդեղը, գսել է թե մենք որու հանձնված ենք, որու allegiance, մեր allegiance-ը որու դված ենք։ Եվ այսօր սադանան գուզե, որ մեր allegiance-ը իրեն տանք։ Փարքը լասծո, որ մենք վերջը շատ լավ գիտենք, թե ինչ պիտի լա, եւ գասկած չունենք, թե ով հաղթական պիտի լա։ Եվ այս պատերազմը, որ ամեն օր կկոյանա, եւ մենք անոր աստեցությունը կսկանք մեր անձնական կյանքերը ներս, մեր ընտանիքները ներս, եկեղեցի են ներս, մեր քաղույտները ներս, հոն մեկ բան կարևոր է, որ շատ լավ հասկանանք, թե այս բաներու մեջ մենք ինչ որ գնենք, փարքը գդանի գուդա մեգումը մեր ռազներովը։ Եվ ադոր համար Պողոս Արաքյալ գսի առաջին Կորինթացի 10:31-ի մեջ, ամեն ինչ որ գնեք գսե, աստուծո փարքին համար արեք։ Եթե գուզես այսօր այս պատերազմի մեջ շիդակ գոմը լալ կամ հաղթական գոմը լալ, անգամ ատում կեզի հարցուրդ է, իմ ռածովս ով փարքը պիտի ստանա։ Որտեվ պատերազմը, այս հոգևոր պատերազմը փարքի վրա է, թե ով փարք պիտի ստանա։ Ինչ է սադանային ռազմավարությունը։ Պողոս Արաքյալը շատ հստակ երբով գբացադրե երկրորդ Կորինթացի 11:3-ի մեջ գսե, բայց կբախտնամ, որ ինչպես օծը խապեց Եբան իր խորամանկությամբ, նույնպես ձեր միտքերը ապագանին Քրիստոսի հանդեպ եղած բարձամդութենը։ Սադանան գուզե մտքերը կրավել։ Սադանային ռազմավարությունը շատ պարզ է։ Գուզե խապել, թագարդի մեջ ծկել, գուզե ձախել մեզի իր սուդերը եւ իր փորձությունները։ Եվ ասիկա ինքը ռաձե թարերուն ծածկին, ասոր մեջ վարբեդ է, եւ եթե մենք սկս չլանք, մենք ալ շատ ճյուրջամ կնանք այս ծուղակի մեջ ինալ։ Եվ Պողոս Արաքյալ գսե, եւ զարմանալի չէ, նույնինք սադանան լուսավոր ռեշտագի կգերբարանա փոխվի։ Եվ սադանան սիրերներ բարբե դե ասոր մեջը, մինչև գսե լուսավոր ռեշտագի գրնա գերբարանա փոխվի։ Այս շատ պանսի շատ լավ ինչ օգուտ մեզի, այսպես պետք է հարցնենք մեր հիմա, ինչ գրնամ ես ընել։ Սիրելներ, եթե մենք այս պատերազմի մեջ հաղթական դուրս պիտի ելենք, միշտ պետք է երթանք երրորդ երկինքը, աստուծո ներկայության մեջ, եւ անդեղեն ստանալ մեր ուղությունը, մեր հրահանգները, որպեսզի գարնանք վերեն դեսնել ինչ կպատահի վարը։ Չմոռնանք, որ սադանան եւ իր ռեշտակները երկրորդ երկինքի մեջ են։ Մենք պետք է անգևեր ելենք ամեն օր երրորդ երկինքը աղոտկով, ինչպես համարը գարտացինք 18-րդ համարը, գսե աղոտկով ու խնդրվածքով, ամենադեն աղոտ գրեք հոգիով ու այս բանի վրա ասկեցեք գադարյալ հարադեպությամբ եւ աղաչանքով բոլոր սուրբերուն համար։ Երբ որ աստուծո ներկայության մեջ կերտաս, աստուծո փառքի մեջ կերտաս աղոտկով, անդեղը պիտի ստանաս աստուծո զորությունը, որ գուքա աստուծո խոսքեն, եւ անոր պատճառով պիտի գարնաս թուն հաղթականը լալ, որտեւ ինչ որ ընես, պիտի լա աստուծո փառքին համար, եւ աստված փառքը պիտի ստանա,
եւ ամեն անգամ որ քու կորձերովդ հոսկերովդ հորուրդներովդ ամեն էյուչամպդ թուն աստուծո պարկը պերես անդերեն վերեն երգինքեն աստուծո պարկը աստուծո օրհնությունները քու վրած իջնեն եւ թուն գործնվիս եւ հաղթական դուրս գելես օմա այս պատերազմը պիտի վերջանա բայց միչ այդ պատերազմը կշարունակվի ուրեմն ամեն օր աստուծո ներկայության մեջ մտնելով հոն պիտի ունենանք մեր հաղթությունը եւ այս ձեւով պիտի գարնանք այս պատերազմներեն հաղթական դուրս գալ Քրիստոսի օգնությամբ եւ աստուծո զորությամբ դերորդ նեփոլորիդ ոս կվերջանամ ասի երկու անգամ եմ գտնեի բայց քանի որ այսօր այսպես եղավ ասի մեկ անգամ ենեմ որ դեր կեսկեսնեի դեր սաչապ հասկանալի բիլի չլակ եւ գուսամ որ թեզի օկտագար եղավ այս կոնե վերջին մասը եթե փամը չաս գծակ միս մասերը վերջին մասը կարևոր որ ասի միշտ հիշենք եւ ամեն օր դերոջ ներգայության մեջ մտնենք հոն մեր զորությունը գտնելու